Հիմնական աշխատակից 23 աշխատակից ենք, նաև ունենք քաղիրավականով աշխատող աշխատակիցներ։ Հիմնական 23։ Շնորհակալություն ձեզ։ Բարև ձեզ։ Ռիմա Ազատյան, վաճառքի գործադիր մենեջեր Euromotors ընկերության։ Իրավիճակը չափազանց մտահոգիչ է, ինչի առիթով ցանկանում եմ մեր անվերապահ զորակցությունը և աջակցությունը հայտնել պարոն Գագիկ Ծառուկյանին։ Euromotors ընկերությունը լինելով առհասարակ համաշխարհային BMW, Mini և Rolls-Royce բրենդերի պաշտոնական և միակ ներմուծողը Հայաստանի Հանրապետությունում, մեկ շաբաթ է փակ է։ Մենք ունենք բավականին մեծ թվով մեքենաներ առկա, ունենք սպասվող նոր մոդելներ, ունենք նաև նոր մոդելի շնորհանդես սպասվող, ունենք միանշանակ պայմանավորվածություններ հաճախորդների հետ, ում հետ որ նաև բանակցային փուլում էինք գտնվում, ու գրեթե մեկ շաբաթ է խաթարված է Euromotors ընկերության աշխատանքը։ Լիահույս ենք, որ առնվազն երկուշաբթի օրը Euromotors ընկերությունը կվերսկսի իր աշխատանքը։ Իսկ եթե աշխատանքը չվերսկսվի, ձեր հաջորդ գործողությունները։ Լիահույս ենք, որ կսկսվի։ Երկուշաբթի օրը հուսանք, ակնկալում ենք, որ կվերսկսի Euromotors ընկերության աշխատանքները։ Շնորհակալ եմ։